Պանթով Մասյան, ես ճիշտ գիտեմ, որ դուք եք գլխավորելու էթիկայի հանձնաժողովը, որ ուսումնասիրելու է Ժաննա Գալստյանի եւ Հայկ Խանոմյանի միջև վիճաբանությունը 3 տեղի ունեցած։ Այո, էթիկայի հանձնաժողովի անդամներից մեկը ես եմ, բայց շատ հնարավոր է ինձ առաջարկեն էթիկայի հանձնաժողովի նախագահ, բայց այս պահին հալա միայն անդամ եմ։ Հասկանալի է։ Ամեն դեպքում կարող եք ասել այս պահի դրությամբ աշխատանքների կատարման ուղղությամբ ինչ է կատարվել, ինչ փուլում է գտնվում հանձնաժողովը։ Ես առաջին որպես էթիկայի հանձնաժողովի մի անդամ ուսումնասիրում եմ սկզբից մինչև վերջ տեսագրությունը կան այդ անթույլատրելի երևույթը Արցախի խորհրդարանում։ Պարոն Թովմասյան, երեք դուք նիստերի դալիճում եղել եք, երբ տեղի ունեցավ վիճաբանությունը։ Կարող եք որոշակի մանրամասներ հաղորդել, որովհետև տեսագրության մեջ միայն վիճաբանության հատվածին էր, մինչ այդ ինչներ նախորդել, միգուցե ինչ-որ բան զայրացրել էր Տիկին Գալստյանին։ Նորից եմ ասում, ամեն ինչ ուսումնասիրում եմ, ես նաև ուզում եմ հիշել, ինչպես բառեր կան, որ նիստի ժամանակ նախադասություններ կան, որ նիստի ժամանակ, ասենք իզ մոտ դա չի տպավորել, հիմա ես շատ բաց վիճակում եմ, որ նաև այդպիսի արտահայտություններ են ինչ-որ։ Այժմ լայն քննարկման առարկա է դարձել նաև Տիկին Գալստյանի կողմից օգտագործված մեկ արտահայտություն, Գյալմա, երբոր այդպես էր անվանել Տիկին Գալստյանը Հայկ Խանոմյանին։ Մենք ունենք մեկ հայրենիք եւ երկու հայկական պետություն, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Արցախում եկվորներ չեն, եւ Արցախի քաղաքացիները Հայաստանում եկվոր չեն, որովհետեւ 1988 թվականին, որ մեր ժողովուրդը ոտքի եկել էր ոչ թե անկախ Արցախի Հանրապետություն ունենալու, այլ նախկին ԼՂՄ ադրբեջանական ԽՍՀ-ի կազմից դուրս բերելու եւ վերամեավորելու հայկական ԽՍՀ-ի։ Այսինքն ձեզ համար դատապարտելի էր նման արտահայտությունը։ Ես եմ ոման, ասենք միջադեպներ տարբեր խորհրդարաններում լինում են նույնիսկ դրանից բաց, հասկանում եք ինչ։ Նույնիսկ ես գործունեություն տամ, բանը բաց անթույլատրելի է, ասենք մեզ նման ավանդապահ ազգունեցող։ Երկու հայկական պետությունների խորհրդարանների այդպիսի երևույթները։ Սախի խորհրդարանում էթիկայի հանձնաժողովը երբևէ նման հարց քննարկել է, նախադեպ ունեցել եք падգամավորների վարքի հետ կապված այսպիսի քննարկում ունենալու նախադեպ եղել է։ Իշխան իմ շողությունս չի դավաճանում, սա առաջի դեպքն է։ Տեսագրությունը բավականին ուշ համացանցում հայտնվեց, եւ նաեւ դա իր միգուցե պատճառը, որ որոշում է կայացվել, ինչքան ես տեղյակ եմ, այսուհետ ազգային ժողովի նիստերը ուղիղ հեռարձակմամբ ցույց տալու, դուք դա ինչպես եք գնահատում այդ որոշումը։ Ես շատ լավ եմ նայում, դա նույնիսկ եթե մենք ապագայում ինձ ամենաշատը դուր է գալիս Ուրուգվայի խորհրդարանը, որը դատապարտիներով է, եւ ժողովուրդը նաեւ կարողանում է տեսնել խորհրդարանում ինչպես են պահում պատգամավորները Արցախում տրելու ժողովրդավարության ուղին, դա անշրջելի պրոցես է, որովհետեւ մեր անկախության հռչակումից հետո ասենք տնտեսական աճի միասին ամենակարևոր ձեռքբերումը այս ժողովրդավարական սկզբունքներն եմ համարում, եւ դա հենց այնպես ոսկեր չեն, մենք այս պահին Արցախում չունենք քաղ բանդակյալ, որը նաեւ դրա վառ ապացույցներից մեկն է։ Վերջին հարցը, պարոն Թովմասյան, էթիկայի հանձնաժողովի լիազորությունները որպես այդպիսին որոնք են, այսինքն ինչ կարող է ենթադրել, ինչ որոշում կարող է ենթադրել։ Դա տախազություն չի, դա դատական իրավապահման մինների լիազորություններ չունի, էթիկայի հանձնաժողովը կարող է միայն եզրակացություն տալ, որը կընթերցվի մինչև 2018 թվականի սեպտեմբերի 28-ը, որը դա վերջին ժամկետն է, խորհրդարանի նիստերից մեկի ժամանակ։